քշումը կատարվածին ինչ է տեղի ունեցել։ Դե ընդանում է նախաքննությունը, ես վստահ եմ, որ կալանավորված անձանց հետ կապված իհարկե փաստաբանները կդիմեն վերաքննության կարգով, որպեսզի այլ խափանման միջոցներ ընտրվեն, որովհետև կարծում եմ նրանցից որևէ մեկը խուսափելու կամ խոչընդոտելու քննությանը որևէ նպատակ կամ մղում չունի, այլ հակառակը միայն նպաստելու նախաքննական աշխատանքներին, այսքանը։ Իսկ ու կալանավորվել է տիպին ավանես, նորակարգը ծորեն ասում է պատրաստ են գնալու եւ արտակննվել, գտնման պատրաստակամություն ունեք երկուսն։ Գիտեք, եթե նախաքննությունը հարմար գտնի հարցակնել, դա վերաբերում է ոչ միայն ինձ, այլ որևէ անձի, ապա կհրավիրի եւ կհարցակննի։ Կարծում եմ հարցակննությունը ինտերվյու չի, որ պատրաստ լինեմ թե չլինեմ, անհրաժեշտության պարագա միանշանակ։ Մենք ասում ենք, որ ինֆորմացիան ինֆորմացիան նախարար, դուք ձեր գործունեության ընթացքում հասկացել եք արդյոք, որ ձեր նախորդած նախարարի պաշտոնավարման ժամանակ, մասնավորապես կորոնավիրուսի համավարակի տարածման ժամանակ իսկապես եղել են չարաշահումներ կամ իսկապես պայքարը ճիշտ չի ընթացել։ Նախ ես կխնդրեմ պահպանել անմեղության կանխավարկածը և խոսել փաստագրված հանգամանքի մասին, երբ որ կլինի վերջին աճանի դատական ակտը, իսկ այս պահին ընթանում է նախաքննություն։ Նախաքննության Գևորգ Սիմոնյանը նաև ձեր պաշտոնավարման ժամանակ է, հա, աշխատել։ Գևորգ Սիմոնյանը ճիշտ ասեցի, ձեր պաշտոնավարման ժամանակ է նաև աշխատել որոշում։ Այո։ Եվ տեղյակ եք եղել, որ ինքը կարող էր նման, ի վերջո նայեք, նրան մեղադրում են իր պարտականությունները չկատարելու մեջ, բայց ով պետք է վերահսկեր փոխնախարին, որ իր պարտականությունները կատարել, դուք եւ Արսեն Թորոսյանը, չէ՞։ Ես նորից կրկնում եմ, ընդհանրում է նախաքննություն, եւ երբ որ կհաստատվի մեղադրական դատագիրը, եթե հաստատվի, նոր այդ ժամանակ այդ հարցը կտակ։ Հաշվիկամիջ պալատի նախագահը, հիշում եք, ազգային ժողովում ազգային ժողովում, երբ որ ներկայացրել ձեկուցը, նշեց, հա, Ջանջուղազյանը, որ եղել էր այդպեսի։ Արսեն Թորոսյանը ասում է, որ այդտեղ պրոֆեսիոնալներ չեն աշխատում։ Դուք ինչպես եք այս հարցին վերաբերվում։ Տեսեք, երբ որ հաշվեքնիչ պալատը ներկայացրել էր բազմացավալ իր դիտարկումները, ես երկար, այսպես բավական երկար տևող նիստի ընթացքում մարակրկիտ կերպով անդրադարձա բոլոր առաջ քաշված հարցերին։ Բայց մենք բոլորս հասկանում ենք, որ հաշվեքնիչ պալատի զեկույցի հիման վրա պետք է հաջորդ էտապներ լինեն, հասկանալու արդյոք նման փաստեր տեղի ունեցել են թե ոչ։ Եվ կարծում եմ նորմալ գործընթացով առաջ է գնում պրոցեսը։ Տիկին Ավանեսյան, ուրեմն Արսեն Թորոսյանը նաև հանդես է գալիս իր տեղակալի պաշտպանությամբ, հանրային պաշտպանությամբ, բարոյական պաշտպանությամբ, եւ այսպես բարոյական պատասխանատվություն է նաև կրում նրա առաջադրված մեղադրանքի, նրա գործունեության համար։ Դուք օրինակ ինչու նման աջակցությամբ հանդես չեք գալիս, կարծում եք կարիքը չկա, թե կարծում եք, որ արժանի չէ պաշտպանության։ Ես կարծում եմ, որ պարոն Սիմոնյանի փաստաբանները նրա պաշտպանությամբ զբաղվում են եւ այսքանով բավարարվում է։ Պատասխանեմ, կներեք, մեկ հարցել ես տամ, հակակոռուպցիոն կոմիտեի հայտարարությունում նշված էր 2020-ից 2021 թվականները, այդ ենթադրյալ չարաշահման հետ կապված, հա, եւ այդ ժամանակահատվածում եւ դուք եք եղել նախարար եւ Արսեն Թորոսյանը, կոնկրետ ֆինանսական հատկացումները Medline-ի, հա, ու մորոք են եղել։ Ուրեմն COVID-ի ողջ ընթացքում ֆինանսական հատկացումներ եղել են COVID-ով սպասարկող բոլոր բժշկական կենտրոնների, եւ ինչպես նշում եք, 21 թվականին եւս շարունակվում էր COVID-ով համավարակը, եւ այդ ընթացքում էլ Medline-ը ընդգրկված եղել է որոշ ընթացքում մեր բժշկական։ Ես նման հարցեր ոտքի վրա չեմ կարող պատասխանել, որովհետեւ չեմ հիշում հարյուրավոր բժշկական կենտրոններին պետ պատվեր, COVID, ինչ ֆինանսավորում է եղել։ Մտահոգված եք, հա, առհասարակ, որ քրեական գործի վերջո կհասնի նաև նախարարների մակարդակով։ Ամենևին։ Եվ Տիկին Ավանեսյան, մի հարց, հա, COVID-ի ողջ շրջանում մոտ 5000-ից ավել մարդիկ մահացել, ճիշտ է։ Կխնդրեմ ճիշտ թիվը նշել, 8800-ի չափ։ Արդյոք հնարավոր էր այնպես անել, որ մահերի թիվը այդքան չլինի։ Գիտեք, դրա պատասխանը կարելի է նաև ընդհանուր պատկերի մեջ տեսնել։ Պետք է նայել այլ երկրներում ինչ մահացության ցուցանիշներ կան,
Եվ եթե համեմատենք ինչպիսի ցուցանիշներ ուներ Հայաստանը, կտեսնենք, որ այն բավական մեղմ կերպով կարողացավ նման մասշտաբի համավարակով անցնել, եւ թվերը հանրային են, կարող եք ինքներդ նայել, տեսնել, համեմատել եւ եզրահանգումներ անել։ Այս պայքարի հարցում դուք բավարար եք նա։ Անպայման, այո։ Տիկին Ավանեցյան եւ մարզերում դեպքեր կան, մասնավորապես Արմավիրի մարզից խոսում են, որ Կարմելուկի դեպքեր այնտեղ տեղային կան։ Ուրեմն տեսեք Կարմրուկի դեպքեր ես նշել եմ իմ ասուլիսի ժամանակ լոկալիզացված մեկ մարզի շրջանակներում կամ միայն Երևան քաղաքում չէ, այո, ունենք նաև մարզերից պացիենտներ, այսօրվա դրությամբ մենք ունենք 58, եթե չեմ սխալվում, 58 թե 59 պացիենտ, ոդ որ հաստատվել է, նրանցից մեծ մասը արդեն դուրս գրվել է կամ ընդհանրապես կարիք չի ունեցել հոսպիտալացման, ընդհանրապես մի քանի հոգի այս պահին բժշկական կենտրոնում գտնվում եւ ստանում է համապատասխան բուժումը եւ բարեբախտաբար նրանց վիճակը դեպի ավելի լավացումն է գնում։